Թուլու ցունա ես դամարին զգում եմ մի քիչ բան էլի լավ չեմ զգում ոչ չեմ կարա ձեր հետ բրցնեմ էլի ները սարմանջա ես եմ ըղա ա ոչինչ ես չէ այդ պրոստա ես հույս ունեմ որ եսի մենակ բան начало եսի մենակ սկիզբնա եթե ասենց միշտ լինի ու եսի հույս կտա ուրիշներին որ գան Եսի լավ պրոյեկտ է, իսկական էս լավ պրոյեկտ է, եթե ամեն ես բաներից մնա մի քանի հոգի, որ հետո գա օգնի, հետո գա կրվի, ես մտացում եմ միտի շատ ուժեղ բանա համ ուրիշ հայերի համար ծաղ աշխարում պատիվ լինի գան ընդեղ շատ երկիներ կան բանակը պարտադիր չի, ամերիկայի բան ոչ միտեղ պարտադիր չի, գնում են պրոֆեսիոնալ բան, բայց Банка, вот пативо линии иранк узенан, эти престиж, ганстер, анснен, камбана, каматенц подготовка, это вахт, эти шат уже банк не. Айо, это вахт. Каки нас. Даже марта карастер чапри, инка вот га, ансни у ансни служба, кам это подготовка. Эти химка данум инка стега, атен узумага, Իրա ընտանիքին բերի ստեղ, աթեն ինքը զգում է մաս, էլի, ստեղի մասը, դամար էթի լավ պրոյեկտ է, էթի իսկականից ոչ պեկ չի գրի ինչքան կասնի, բայց էթի գաղափարի բանա, ես շատ եմ ուզում, որ տենց վիմը. Ապրես, բաղթեր ջանան ու շատ Или спец нас сама Асадин кирит.